տևել է ընդամենը 1 ժամ ու ոչ խոսակցություն ա եղել, ոչ ինչ որ կապ ենք ունեցել։ Ու վերջ, մինչև առեսօր ոչ կապ ունենք, ոչ տեղյակ ենք որտեղ է ու չգիտենք թե ինչ է կատարել։ Խոսել է կնոջ հետ։ Ինչ է ասել։ Ասել է, որ մենք գնում ենք հանձնարարություն կատարելու, էլ մենք չեմ կարա հետը խոսեմ հետո։ Որ վերադառնանք նոր, բայց ինչ որ հասանելի է ցույց տվել համարը փորձել եք կապ հաստատել։ Փորձել ենք կապ հաստատենք, չի պատասխանել, զանգերը գնացել է, բայց չի վերցրել, չի խոսացել ու վերջ այդքան բան։ Իսկ ինչ են պատասխանում նախարարությունից, ինչ են ասում։ Գիտեք ինչ, արդեն 55 օր է մենք անընդհատ դիմում ենք տարբեր այցյանների, բարձրյա պաշտոնյաների, խնդրում ենք, որ ինչ որ հարց տան։ Ամեն անգամ մեզ 2 օր են ասում։ Մենք հանդիպեցինք անգամ գեներալի հետ, Մակարյան, Անդրանիկ Մակարյանի հետ, հասկանում եք ինքը գեներալ լինելով ժողովրդի հարցերին չի կարող պատասխանել։ Ինքը կատարել է մի հատ մեծ սխալ, որ ամեն անգամ սենց շրջանցում է, որ չկարողանամ այդ հարցերին պատասխանել։ Երբ հարցնում ես, ասում ես մենք հեռուստացույցով ենք անգամ տեսել, որ ամսի 18-ին Զանգիլյանի դպրոցի վրա դրոշակ ա եղել Թուրքի, դու ոնց ես առանց ռազվետքի, առանց ինչ-որ հետախուզման դու զորք մտցրել ընդեղ ու հրաման ես տվել, որ պիտի գնան։ Իսկ երբ որ ձեզ իրան հարցատալի հրամանատարն ասում է մենք պատրաստակամություն չունենք զրահաբաճկոն, չունենք սաղավարտ, լավ զինված չենք, ոնց ենք գնալու, ասում է մենք կուղարկենք այդ ամեն ինչը, հետո կբերենք, հետո ելում ապետ, երբ որ պիտի տանես կամ նռնակ անգամ չեն ունեցել, չէ՞ որ պատերազմի ժամանակ նռնակ պարտադիր բոլորը պիտի ունենան, անգամ հենց իրենց պաշտպանողական վիճակի համար, երբ որ տես գերիներ կան, սենց կան, մարդը չի ուզում, չէ՞ գերինի կարող է իրան պայթացնի է, այդ տարբերակներ չկան ոչ մի բան, դրանք իմ որդու Հակոբյան Հարություն։ Հարությունը երեխաներ ունի 2 անչափահաս երեխա, մեկը 3 տարեկան, մեկը 1 տարեկան։ Ու շատ սիրով գնաց, մտածելով, որ ես անգամ ասեցի այդ ծանոթագիր է ստացել, գնացել է։ Չէ, ինքը քիմիկների վաշտում աշխատում է, պայմանագրային աշխատող է, իրանց հրաման կար, որ պիտի գնային, բայց իրանք որպես քիմիկներ իրավունք չունեին մասնակցեին անպատրաստ, իրանց մենակ են ծայրահեղ վիճակում, որ արդեն զորք էր պետք կամ լրացնելու համար, այդ ժամանակ իրանք տարել են առանց պատրաստակամության, ցես տվել են Թուրքին ու եկել է շատ խիղճ հանգիստ ձևով։ Անգամ 3 պոստ են անցել, այնտեղ պոստերում եղել են, որ ասել են մի գնացեք Թուրքն անտեղ։ Իսկ երեխաները հետաքրքրվում են ինչ։ Դե երեխաները մեկը 3 տարեկան է, գիտեք ոնց, անընդհատ մորն ասում է մի հատ կդնեք նայեմ, պապայի կինոն դիր նայեմ, վիդեոներ կան, որ իր հետ են, պապայի կինոն դիր նայեմ, դե մի կերպ դնում ենք, նայում է ու թողում գնում է։ Ոչ մի ինչ ասես 3 տարեկան երեխան անդադ ասում է պապաս աշխատանքի է, տատիկ կգա, պապան կգա, գործի է գնացել։ Խաբելով որ ենք անցկացնում, իսկ անում եք շատ ցավոտ է, ինչ պատասխան տանու ես իմ թորնիկին։ Չգիտեմ էլ։ Ամսի 20-ին ես չեմ խոսել հարցիս հետ, կապ հաստատել հարցիս հետ խոսել։ Ոչ մի մինչև հիմա լուր չունենք, կապ չունենք։ Հիմա անորոշ է այդ վիճակը, իսկ հանդինում ենք ոչ մի պատասխան չունենք, խաբում են 2 օր։ Ուղղակի ես խնդրում եմ, տեսեք հավաքվում են հրապարակում զորքով, ինչի համար ժողովուրդ ջան, հիմա այն պահը չի, որ սենց իրար միս ուտեք, աթոռակռիվ անեք, դրա ժամանակն էլ կգա։ Հիմա այն հարցն է, որ օգնեն մեզ, հավաքվենք, այդ տարածքները, այդ մեր երեխեքին հետ բերենք, թող մեր երեխեքը հետ վերադառնան, դուք նորից ձեր գործն արեք։ Այն ժամանակ մենք կտենանք ում կողքին կանգնենք, ով էր ճիշտը, ով էր մարդը, իսկ հիմա հավաքվում են, թող այդքան, ինչքան են հավաքվել, մի հատ հարց լուծեն, չէ որ մեղք են մեր ծնողները, այս հիմա որ իրանք տենց հրապարակներում հավաքում են, այս երեխեք իրանց համար են գնացել։ Վարչապետի երեկվա ուղերձում ասում են, որ ծնողներին հորդորում էր ըմբռնումով մոտենալ, որ գիտեք անընդհատ հորդորում են
երկու օր հորդորում են, ինչ այդ հորդորելով ինչ դուրս կգա։ Սպասում ենք, մենք սպասում ենք, 2 օրով սպասում ենք, ոչ մի բան չկա։ Մեզ մոտեցում ցույց չեն տալիս։ Ամեն դեպքում երեխեք ջան, թող ոչ մի քաղաքական մոտիվներ չլինի, մենք Չենք անում, մենք հա, լրատվամիջոցներն են, լավ թող մենք Վարչապետը երեք ուղղացել է։ Չէ, ես ասեցի, որ մտել ենք հա, աշխատանքի։ պետք չի։ Մեզ մեր երեխեքից կարևոր բան չկա։ Ուղղակի է տա խնդրանքներից, որ բոլորը պետք է համախմբեն, այս երեխեքին դուրս բերելու հարցով զբաղվեն ու վերջ։